Գեղարքունիքի մարզի Գեղարքունիք գյուղի դպրոցը Հայաստանի լավագույն դպրոցական մինիայգի մրցույթին երկրորդ անգամ ներմասնակցում։ Այս տարի էլ մանկավարժներին ու աշակերտներին համախմբեց դպրոցամերձ փոքրիկ հողակտորի մշակումը։ Անցյալ տարի էին անմշակ Քարքարոտ հողը բանջարանոց դարձրել ու բերք ստացել։ Դպրոցական առօրյան լցրած աշխատանքն այս տարի նաև հաղթանակ բերեց։ Գեղարքունիք գյուղի միջնակարգ դպրոցը Հայաստանի լավագույն դպրոցական մինի այգի 2022 մրցույթի առաջին մրցանակակիրն է։ Բաց դասեր էին կազմակերպում, որը շատ մեծ շունչ էր տալիս մեր դպրոցին։ Հենց հյուրեր էի ունենում դպրոցում, միանգամից գնանք մեր մինի այգին, տեսեք ինչքան լավ բաներ են մեր երեխեքը պատրաստել, ու այդպես արդեն ինքը ոգեշնչում էր մեզ, այսինքն եթե անգամ չհաղթեինք, ոչինչ չէին կորցնում, բայց հոգուս խորքում մտածում էի, որ պետք է հաղթենք, որտեղ այնքան սեր, եռանդ, ջանք ներդրված էր այդ փոքրիկ հողակտորի վրա։ Ինձ համար շատ կարևոր էր, որպեսզի մեր փոքրիկ դպրոցը ինչ-որ չափով հայտնի դառնա հանրության շրջանակներում։ Ամառվա ընթացքում մենք անընդհատ մասնակցել ենք մինի այգու աշխատանքներին, ինչպես նաև մեր դասարանը կազմակերպեց մի փոքրիկ հավաքույթ, որի ընթացքում մենք գեղեցիկ ցանկապատներ պատրաստեցինք մեր մինի այգու համար։ Մրցույթին մասնակցության հայտեր ներկայացրել 55 դպրոց, որոնցից 24-ն կազմակերպիչներին ներկայացրել վերջնական փաթեթներ։ Հաղթողները որոշվել են ըստ հատուկ սահմանված չափանիշների՝ այգու և բերքի որակ, ներգրավվածության մակարդակ, փաթեթի որակ, ինտերակտիվ մոտեցում, էկոսկզբունքների գործնական կիրառում։ Գեղարքունիքի դպրոցը ճանաչել էր համապատասխանել բոլոր չափանիշներին։ Հողն ենք փորել, մշակել և այսպիսի տարբեր գյուղատնտեսական աշխատանքներ, ինչ որ կատարվում ենք մեր տան համար, մեր գյուղատնտեսության համար, նույն էլ կատարել ենք այստեղ, ուղղակի այստեղ ավելի հետաքրքիր էր դպրոցի աշակերտների հետ։ Իմ կարծիքով մենք այս մեծ հաղթանակը գրանցեցինք ամենակարևորը մեր դպրոցի միասնականության շնորհիվ, որովհետև ուսուցիչները եղել են մեզ համար ոչ միայն ուղղակի ուսուցիչներ, այլ մեր ավակ ընկերները։ Նույն մրցույթում դպրոցն անցյալ տարի մրցանակ էր արժանացել լավագույն բերք անվանակարգում։ Ինչպես նախորդ տարվա, այնպես էլ այս տարվա բերքը օգտագործում են դպրոցական սնունդ ծրագրի շրջանակում։ Փոքրիկ աշակերտները վայելում են նաև իրենց աշխատանքի պտուղները։ 16 անուն մշակաբույսեր այդ փոքրիկ տարածքում մենք կարողացել ենք մշակել։ Բոլոր երեխաները մեր մշակաբույսերից օգտվել են։ Մշակել ենք բազուկա, ղամբ, ոլոր, խնձոր, աճեցնել ավեսեր։ Մեզ օգնել են մեր մայրիկները, ուսուցչուհիները, և մենք մեր այգում աճացրել ենք խնձորներ և բանջարեղեններ։ Մրցույթն իրականացրել են Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը, Ռուսաստանի Դաշնության Ճյուղային Սննդի ինստիտուտը և ԿԶՆԱԿ հիմնադրամի դպրոցական սնունդ և երեխաների բարեկեցություն հիմնարկը։ Հաջորդ տարի մրցույթը կանցկացվի, թե ոչ դեռ հայտնի չէ, բայց Գեղարքունիքի դպրոցում շարունակելու են իրենց փոքրիկ հողակտորի մշակումը։ Հողը վարել են նախապատրաստել գալիք տարվա ցանկին։ Դպրոցն ունի նաև խնձորենիների պուրակ 106 ծառերով, շուտով ունենալու է նաև ջերմատուն, որպես առաջին տեղի մրցանակ։ Դպրոցին շնորված 3000 ԱՄՆ դոլարին համարժեք գումարով նախատեսում են կաթիլային ոռոգման համակարգ տեղադրել և սառցարաններ ձեռք բերել իրենց ստացած բերքը պահպանելու համար։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։